ընդդիմություն ասելով, իհարկե Ուժեղ Հայաստան, Հայաստան դաշինք, Բարգավաճ Հայաստան եւ այլ ուժեր շանսեր ունեն հաղթելու, թե ոչ, իրական շանսեր։ Եթե դուք նկատի ունեք զուտ ընտրությունը եւ զուտ շանսերը, ճիշտ անելու դեպքում իհարկե շանսեր ունեն, եւ միգուցե դա է պատճառը, որ կա քննադատություն, որովհետեւ մնացել է շատ քիչ ժամանակ։ Մյուս կողմից կա եւ դրա երկրորդ կողմը։ Կարևոր է ոչ միայն ընտրությունը, կարևոր է նաև պատրաստ լինել մարդկանց տված ձայները պաշտպանել։ Ինձ թվում է շատ պարզ եւ հստակ միտք ա դա, որը որ չունի կարիք մանրամասնելու թե ինչպես, որովհետեւ ես քաղտեխնոլոգ չեմ։ Ի տարբերություն շատ հանճարեղ քաղտեխնոլոգների։